Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափող է Մոդեն, Նիգար Ջամալը և Սաբինա Բայրամը։ Այսօր լրանում է Իլհամ Ալիևի Ադրբիջանի նախագահի պաշտոնում առաջին անգամ ընտրվելու 21-րդ տարեդարձը։ 2003 թվականի հոկտեմբերի 15-ին կայացած նախագահական ընտրություններում ընտրողների ավելի քան 76%-ը քվեարկեց Իլհամ Ալիևի օգտին և նրան ընտրեց Ադրբիջանի նախագահ։ Եվ դրանով սկսվեց երկրի զարգացման նոր փուլը։ Նախագահ Իլհամ Ալիևն իր գործունեության 21 տարիների ընթացքում կատարել է ժողովրդին տված բոլոր խոստումները։ Այս տարիների ընթացքում բուրն զարգացում է արձանագրվել բոլոր ոլորտներում, բարելավել է մարդկանց բարեկեցությունը, ընդլայնվել են Ադրբիջանի քաղաքական և տնտեսական հնարավորությունները, ստեղծվել է ժամանակակից բանակ, ամրապնդվել է մեր երկրի դիրքերը միջազգային ասպարեզում։ Այսօր տարածաշրջանի բոլոր միջազգային լայնածավալ նախագծերը իրականացվում են Ադրբիջանի մասնակցությամբ, հաշվի առնելով նրա ազգային շահերը։ Այսօր նախագահ Իլհամ Ալիևի գլխավարությամբ Ադրբիջանի տնտեսությունը հաջողությամբ զարգանում է։ Ղարաբաղում մեծ թափով ընթանում է շինարարական և վերականգնողական աշխատանքներ, իրականացվում են սոցիալական ծրագրեր։ Այս ամենը հիմք է տալիս ասելու, որ Ադրբիջանը շուտով Ղարաբաղը կվերադրախտի, իսկ իրենց պապենական հողերից վտարված նախկին ներքին տեղահանվածները ապահով կվերադառնան իրենց տները։ Երևանը շահագրգռված է Բաքվի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացով, այս մասին ասված Ադրբիջանի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարության մեջ։ Հայաստանի ականային տարօրյուս տուժել է Ադրբիջանի եւս մեկ քաղաքացի՝ Ղազախում պայթելով ականի վրա։ 2020 թվականից ի վեր ականների պայթյունների զոհի դարձել 381 մարդ։ Մինչդեռ Հայաստան դեռ հրաժարվում է տրամադրել ականապատ տարածքների քարտեզները, ինչը վկայում է, որ հայկական կողմը հետաքրքրված է հարաբերությունների կարգավորմամբ։ Միջազգային հանրությունը չպետք է Աչքփակի Հայաստանի կողմից Ադրբիջանի դեմ շարունակվող ականային նահաբեկության վրա, ասված է հայտարարության մեջ։ Ադրբիջանի Միլի Մելիսի նախագահ Սայբա Գաֆարովը միջխորհրդանական միության 149-րդ վիայաժողովի մասնակիցներին տեղեկացրել է Բաքվի COP21 կլիմայի գլոբալ համաժողովի մասին։ Ինչպես հայտնել են Միլի Մելիսում իր ելույթում, Գաֆարովը նշել է, որ Ադրբիջանի նախագահությունը ինտենսիվ նախապատրաստում է միջոցառմանը։ Նա հիշեցրել է, որ Ադրբիջանը արդեն 14 նախաձեռնություն է առաջ քաշել, որոնցից մեկը կանաչ թվային գործունեությունն է։ Վերջին 4 տարիների ընթացքում Ադրբիջանը 330 միլիոն ԱՄՆ դոլարի չափով մարդասիրական, տնտեսական և տեխնիկական օգնություն է ցուցաբերել ավելի քան 140 երկրների։ Այս մասին հայտարարել է Ադրբիջանի խորհրդարանի խոսնակ Սահիբա Գաֆարովան, ելույթունենալով Ժնևում միջխորհրդարանական միության 149-րդ վիայաժողովում։ Նա ընդգծել է, որ կայուն զարգացման նպատակներն ու խնդիրները ներառված են Ադրբիջանի ազգային զարգացման ծրագրերում և ռազմավարություններում։ Ժամանակակից նորարարությունները և մրցունակ մարդկային կապիտալը մինչև 2030 թվականը երկրի սոցիալ-տնտեսական զարգացման նոր ռազմավարության 5 առաջնահերթ ուղղություններից մեկն է։ Ադրբիջանի օմբուդսմեն Սաբինա Ալիևան հայտարարություն է տարածել կապված հերթականականային միջադեպի հետ, որի զոհ է դարձել Ղազախի շրջանի Գուշ-Շայրում գյուղի բնակիչ Իլքին Սարիևը։ Սաբինա Ալիևան կոչ արել համաշխարհային հանրությանը վերջ տալ լռությանը Հայաստանի ականային նահաբեկչության առաջ։ Հոկտեմբերի 14-ին Գուշ-Շայրում գյուղի տարածքում հակահետևական ականի վրա քաղաքացիական անձ է պայթել։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմից հետո հայկական ականային նահաբեկչության զոհ է դարձել 380 մարդ և այս տխուր վիճակագրությունը նշելնա։ Իրանի նախագահ Մասուդ Պեզեշկյանը ընդունել է Ադրբիջանի փոխվարչապետ Շահի Մուստաֆայևին, այս մասին հայտնում է ԻՌՆԱ գործակալությունը։ Պեզեշկյանը հայտարարել է, որ ողջունում է ցանկացած նախագիծ և գործողություն, որը կնպաստի Իրանի և Ադրբիջանի միջև հարաբերությունների զարգացմանը։ Մենք ողջունում ենք երկու երկրների միջև երկաթուղային և ճանապարհային երթուղիների ստեղծումը, ինչպես նաև ցանկանում ենք շարունակել և ընդլայնել համագործակցությունը էներգետիկայի և գյուղատնտեսության ոլորտներում, նշել է Իրանի նախագահը։
Ադրբեջանում գործում է հունգարական կապիտալով 26 ընկերություն, այս մասին ասել է աշխատանքի և բնակության սոցիալական պաշտպանության նախարար Սահիլ Բաբայևը Հունգարիայի ազգային օրվա 1956 թվականի հունգարական հեղափոխության տարեդարձի արդիվ կազմակերպված գալա միջոցառման ժամանակ։ Ադրբեջանի և Հունգարիայի միջև մինչ օրս ստորագրված ավելի քան 60 փաստաթուղթ ամուր իրավական հիմք է ստեղծում երկկողմ համագործակցության վրա։ Մեր երկրները աջակցում են միմյանց միջազգային և տարածաշրջանային կազմակերպություններում, ինչպես նաև համանման տեսակետներունն գլոբալ և տարածաշրջանային հարցերի վերաբերյալ նշել է Բաբայևը։ Ուսումնական պլանի համաձայն Ադրբեջանի ռազմաօդային ուժերի մարտական ինքնաթիռները ուսումնական թռիչքներ են իրականացրել։ Ինչպես նշված Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրության մեջ, թռիչքները իրականացվել են սահմանված երթուղիներով։ Ռազմական օդաչուները կատարել են թռիչքի և վայրէջքի առաջադրանքներ, ինչպես նաև բարդ պիլոտաժային և մարտական մանևրեր ցածր և միջին բարձրությունների վրա։ Զինծառայողների մարտական համատությունները կատարելագործելու նպատակով անցկացվող վարժանքների ընթացքում ռազմական օդաչուները ցուցաբերել են բարձր պրոֆեսիոնալիզմ։ Ադրբեջանի ականազերծման գործակալությունը հրապարակել է օկտեմբերի 7-ից օկտեմբերի 19-ին ընկած ժամանակահատվածում օկուպացիայի ստացագրված Արասնորում իրականացված ականազերծման գործողությունների շաբաթական հաշվետվությունը։ Ինչպես տեղեկացրել են գործակալությունում նշված ժամանակահատվածում Թերթերում, Աղդամում, Քելբաջարում, Աղդերեում, Խոջալույում, Խանքենդիում, Խոջավենդում, Լաչինում, Շուշայում, Ֆիզուլիում, Գուբատլիում, Ջաբրայելում և Զանգիլանում հայտնաբերվել և վնասազերծվել է 141 հակահայ տևակայնական, 64 հակատանկ հայնական 625 չպայթած նամթերք։ Ականարիցու չպայթած նամթերքից մաքրվել է 1199 հեկտար տարածք։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշիրոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը և երեկոյան թերակղզու որոշ հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, գիշերը թերակղզու որոշ հատվածներում դեղումները կլինեն ինտենսիվ, քամին հարավարևելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 12-16 ցերեկը 17-20 աստիճան լոկություն, Ադրբեջանի որոշ մարսերում կդիտվի անձրևոտ տեղանակ, առանցին վայրերում սպասվում է հորդարած տեղումներ, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 11-15 ցերեկը 16-21 աստիճան լոկություն, լեռներում գիշերը 3-7 ցերեկը 10-15 աստիճան լոկություն, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-15, Աղդամում, Ֆիզուլիում 12-17, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 8-16, Լաչինում և Քելբեջարում 5-12 աստիճան լոկություն։ Արուդ 2 ու 7 FM